բանտարկյալների վերաբերյալ այս խորհրդարանական լուծումներից ինչ ակնկալիքներ ունեք։ Նախապես արդեն քաղաքացիական պայմանագրի պատգամավորներից հայտարարել են, որ դեմ են քվեարկելու հայտարարության նախագծին։ Դե զարմանալի չէ այդպիսի արձագանքը, որովհետև իրենք մարդիկ են, ում օրոք է մեր երկրում այսչափ քաղբանտարկյալները։ Պետք է արձանագրենք, որ մենք այսօր ապրում ենք մի իշխանության օրոք, որը եկավ հայտնի հեղափոխության արդյունքում այս քաղաքական ուժը իշխանության, ժողովրդավարության արժեքների դրոշով։ Եվ ինչ ունենք այս պահին, այս պահին հենց այսօրով չառաջնորդվենք, հա, երբ տասնյակներ են մեր քաղբանտարկյալները վերջին 5 տարիների ընթացքում հարյուրյակը գերազանցել են մարդիկ, ովքեր անազատության պայմաններում են գտնվել բացառապես իրենց քաղաքական դիրքորոշման համար։ Մի քիչ հանրամատչելի, հա, որ մեր հանրությանը բացատրենք, ով է քաղբանտարկյալը։ Քաղաքական բանտարկյալը, չնայած այն հանգամանքին, որ ԵԽԽՎ-ն ունի հստակ բանաձև, 1900-րդ բանաձևով տալիս է հասկացությունը, բայց քաղբանտարկյալները ավելի հանրամատչելի են, մարդիկ են, ովքեր իրենց գործողության, ավելի ճշգրիտ, որևէ գործողություն չկատարելու համար հայտնվել են անազատության մեջ կամ իրենց նկատմամբ ընտրվել է ավելի ծանր միջոցառում, եթե իրենք չհայտնեին իրենց դիրքորոշումը, որը ընդդիմանում է այսօրվա իշխանության գործունեությանը։ Բոլոր քաղաքական ընդդիմախոսները, հատկապես երբ նրանց խոսքը լսելի է, ծայրաստիճան հետապնդումներ են ենթարկվում։ Այսօր արձանագրված փաստ ունենք, որ մեր երկրում տասնյակներ են քաղաքական բանտարկյալները։ Ընդհանուր առմամբ ինչի է կարևոր, հա, խորհրդարանական լսումը, խորհրդարանական լսումը հենց ընդդիմության շատ է, հա, մեր հանրության մեջ բազմադուք են մարդիկ եք, ովքեր այդ բազմաթիվ քննարկումներին ծիրում եք գտնվել, թե ինչու պետք է ընդդիմությունը ներկա լինի խորհրդարանում։ Սա այն կարևորագույն գործիքներից մեկն է, որի միջոցով մենք հանրությանը կարող ենք հասցնել, թե ինչ է մեր երկրում կատարվում։ Հատկապես այն պարագայում, երբ այսօրվա իշխանությունը պարբերաբար պնդում է, որ մեր երկրում քաղբանտարկյալներ չկա, միջազգային հանրության կողմից արձագանք չկա, մինչդեռ ես այնքան էլ համակարծիք չեմ։ Վերջին ԵԽԽՎ նիստը, որը Երևանում կայանում էր, կհիշեք, իրենց ԵԽ պատգամավոր պարոն Ամորին կատարեց արձանագրում։ Նա հստակ արձագանքեց, որ իրենք հետևում են հայաստանյան իրադարձություններին և իրենց համար տարակուսելի է մարդու իրավունքների նկատմամբ միջամտությունները։ Ու նաև ընդգծեց, որ սա կարող է խոչընդոտ լինել դեպի Եվրոպական միություն բաղձալի ճանապարհին։ Տիկին Մելոյան, տեսեք, գլխավոր դատախազին նամակ էր հանձնվել, որպեսզի վերջինս ևս մասնակցի այս լսումներին, դատախազությունից հայտնել էին, որ Աննա Վարդապետյանը աշխատանքային ծանրաբեռնվածության մեջ է, բայց նկատելի է, երբ որ օրինակ ոչ այս թեմայով, բայց լսումներ խորհրդարանում հրավիրում է քաղաքացիական պայմանագիրը, Աննա Վարդապետյանը գերազանցիկ աշակերտի նման առաջին այստեղ լինում է։ Սա ընտրողական մոտեցում չէ այս կառույցի ղեկավարի նկատմամբ, որը պետք է որ անկախ լինի սահմանադրորեն մյուս օրենսդիր մարմնից կամ գործադրից։ Ասեմ ավելի, շատ տարակուսելի է նման վերաբերմունքը, որովհետև մենք ինչքան էլ մեր իրավական պետության ծիրից հեռացել ենք, մենք խորհրդարանական կառավարման ձև ունեցող պետություն ենք։ Ըստ մեր սահմանադրության, որը 15 թվականին ամրագրեց այս կառավարման ձևը, գործադիր իշխանությունը առհասարակ ու բոլոր պետական մարմինները հաշվետու են խորհրդարանին, ու խորհրդարանն է ամբողջ պետական համակարգի նկատմամբ հիմնարար վերահսկողական գործառույթ ունեցող մարմինները։ Ոչ թե սա պետք է լիներ կամաարտահայտություն, այլ հրավիրված խորհրդարանական լսումը պետք է պարտավորեցներ բոլոր մարմիններին, այդ թվում իրավապահ մարմինների ղեկավարներին գալու, ներկա գտնվելու, մարդկանց հուզող հարցերին պատասխանելու, արձագանքելու և իր դիրքորոշումը ներկայացնելու։ Շատ մտահոգիչ է, որ տիկին դատախազը հարմար չի գտել ներկա գտնվելու, իհարկե շատ ցանկալի կլիներ ու նաև այս լսումների արդյունավետությունը կբարձրանար, եթե այլընտրանքային դիրքորոշումներ լիներ, եթե իրենց համար լսելի լիներ այս կողմի դիրքորոշումները և հնարավոր է մի շարք հարցերի շուրջ գային ընդհանուր կողմերը եզրահանգման, բայց նաև պետք է արձանագրենք, որ հենց քաղբանտարկյալների առկայությունը մեր երկրում նաև իրավապահ մարմինների գործուն ներգործության հետևանք է։ Տիկին Մելոյան, վերջերս երբ այս թեմայով քննարկում էր հանձնաժողովում պետաիրավական, ԿՊ պատգամավորներից մեկն ասաց, որ եթե լինեին քաղբանտարկյալներ, ապա միջազգային կառույցները կարձանագրեին դա։ Հիմա կարող ենք սա համարել, որ եթե արձանագրում չկա, ուրեմն քաղբանտարկյալներ չկան, և այդ արձանագրումները ինչու են ուշանում։ Բնականաբար ոչ չենք կարող համարել։ Ես կարևոր արձանագրում անեմ, հա, իրենք անդադ հղում են կատարում միջազգային կառույցների կողմից արձանագրմանը։ Ես արդեն կոնկրետ մեկ դեպք ներկայացրեցի, որ արդեն միջազգային կառույցները ազդակների պատասխանում են։ Հնարավոր է նաև երկուստեք, հա, մեր ընդդիմադիր ուժերից եւ քաղհասարակության պասիվության հետևանք է, որ արձագանքները ավելի քիչ են ու ակտիվ վրա չեն հասնում։ Այս խորհրդարանական լսումները պետք է այն ազդակը լինեն, որի հիման վրա մենք բոլորս կակտիվանանք, բոլոր խողովակներով անընդմեջ կփորձենք հասցնել թե միջազգային կառույցներին, թե մասնագիտացված հասարակական կազմակերպություններին, թե ներառական կդարձնենք մեր ներքին լսարանին տեղի ունեցողը։ Եվ շատ կարևոր արձանագրում է, որ դեռևս քաղբանտարկյալների գործերը քննության փուլում են գտնվում, շատերը անգամ կարճվել են, ոմանք արդարացվել են վերջին 5 տարիների ընթացքում, բայց այն բուն մեր հանրության ուշադրության ներքո գտնվող գործերը դեռ գնալու են մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Ծանոթ լինելով ՄԻԵԴ-ի նախադեպային պրակտիկային, ես համոզված եմ, հա, որ ՄԻԵԴ-ի կողմից արձագանքները միանշանակ են լինելու, սակայն ցավալի է, որ այդ հետևանքները մեր պետությունն է կրելու եւ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս ենք կրելու։ Ուղղակի խնդիրը կայանում է նրանում, երբ մարդը քաղաքական հետապնդման է ենթարկվում, ինչքան էլ ՄԻԵԴ-ը գնահատում տա, ինչքան էլ դրամական փոխհատուցում լինի, մարդու այն քայքայված, կորսված առողջությունը, ժամանակը հետևանքային են լինելու ու անվերականգնելի են լինելու։ Դա է մեծագույն կորուստը, որոնք կրում են քաղաքական բանտարկյալները իրենց խղճի, համոզմունքների ու ընդդիմադիր հայացքների համար։